Բարև ձեզ հայրենակիցներ։ Եթերում Արցախի հանրապետության ոստիկանության, հասարակայնության հետկապի եւ լրատվության ծառայության 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Սույն թվականի հոկտեմբերի 23-ին Արցախի հանրապետության ոստիկանության պետ, ոստիկանության գնդապետ Իգոր Գրիգորյանը այցելեց ոստիկանության Քաշաթաղի շրջանային բաժին եւ հանդիպում ունեցավ շրջանային բաժնի ծառայողների հետ։ Հանդիպմանը մասնակցում էր ոստիկանության Քաշաթաղի շրջանային բաժնի գործունեության վերահսկման պատասխանատու, ոստիկանության պետի տեղակալ շտաբի պետ, ոստիկանության գնդապետ Բորիս Ենգիբարյանը։ Լսելով շրջանային բաժնի ստորաբաժանումների պատասխանատուների ծառայության արդյունավետության բարձրացման ուղղությամբ առաջարկությունները եւ առանձին քննարկման ենթարկելով դրանք, ոստիկանության պետը պահանջեց ուշադրության կենտրոնում պահել քաղաքացիներին մատուցվող ծառայությունները, մարդկային հոգատարությամբ ու իրավապահին հատուկ սկզբունքայնությամբ լիարժեք վստահության մթնոլորտ ստեղծել հասարակության շրջանում։ Նկատի առնելով ոստիկանության Քաշաթաղի շրջանային բաժնի աշխարհագրական առանձնահատկությունները, ոստիկանության պետը պահանջեց ապահովել յուրաքանչյուր քաղաքացու ահազանգին օպերատիվորեն արձագանքելու եւ օրենքով սահմանված ամենասեղմ ժամկետներում լուծում տալու հրամայականը։ Յուրաքանչյուր կառույցի առավելագույն արդյունավետ գործունեության կարևոր նախադրյալներից մեկը վերլուծությունն է, որի ընթացքում նախանշվում են այն հիմնական ուղղությունները, որոնք կարող են ապահովել գործունեության առավել արդյունավետությունը։ Արցախի հանրապետության ոստիկանությունում առավելևս կարևորվում է վիճակագրության նշանակությունը, հաշվի առնելով ինչպես ոստիկանության գործունեության, այնպես էլ հանցատեսակների բազմազանությունը։ Այս օրերին ոստիկանության ստորաբաժանումներում քննարկվում են ընթացիկ տարվա 9 ամսվա արդյունքները, վերենհանվում ծառայության արդյունավետության վրա բացասական ազդեցություն թողած թերություններն ու բացթողումները, նախանշվում դրանց վերահսկման մեթոդները։ Սույն թվականի հոկտեմբերի 24-ին ոստիկանության պետը ամփոփեց ճանապարհային ոստիկանության ընթացիկ տարվա 9 ամսվա արդյունքները։ Խորհրդակցությանը մասնակցում էր ճանապարհային ոստիկանության գործունեության վերահսկման պատասխանատու, ոստիկանության պետի տեղակալ, ոստիկանության գնդապետ Գագիկ Ղահրամանյանը։ Հիմնական զեկույցը ներկայացրեց ճանապարհային ոստիկանության պետ, ոստիկանության փոխգնդապետ Իգոր Օհանյանը։ Հաշվետու ժամանակաշրջանում հանրապետության տարածքում գրանցվել է 58 ճանապարհատրանսպորտային պատահար, որոնց հետևանքով զոհվել է 11 և վիրավորվել 62 մարդ։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 56 պատահարի, 8 զոհի և 63 վիրավորի համեմատությամբ։ Նախորդ տարվա համեմատ հանրապետության տարածքում ճանապարհատրանսպորտային պատահարների թիվը աճել է 2-ով, զոհերի քանակը 3-ով, իսկ վիրավորների թիվը նվազել 1-ով։ Ըստ շրջանների վերլուծելով գրանցված ճանապարհատրանսպորտային պատահարների պատճառահետևանքները, դրանց կանխարգելման ուղղությամբ ոստիկանության պետը հստակ հանձնարարականներ տվեց պատասխանատուներին։ Ձերանաչառությամբ եւ սկզբունքայնությամբ է պայմանավորված երթևեկության մասնակիցների կյանքն ու առողջությունը։ Պահանջում եմ անզիջում լինել հատկապես անսթափ վիճակում, առանց վարորդական իրավունքի եւ արագության գերազանցմամբ տրանսպորտային միջոցներ վարողների նկատմամբ։ Արջի ծառայություն չմատուցել եւ չդառնալ ողբերգության անուղակի պատճառ, նշեց ոստիկանության պետը։ Հանձնարարականներ տալով ծառայության արդյունավետության բարձրացման ուղղությամբ, ոստիկանության պետը պատասխանատուների ուշադրությունը հրավիրեց նաև ճանապարհային ոստիկանության ծառայողների պատշաճ արտաքին տեսքի պահպանման և տրանսպորտային միջոցների սարքինության պահանջների ապահովմանը։ Արցախի հանրապետության ոստիկանության ծառայողների մարզական հաղթարշավը շարունակվում է։ Ոստիկանության ծառայողները մեկ անգամ չէ, որ ցույց են տվել սպորտային միջոցառումներին ակտիվ մասնակցելու իրենց պատրաստակամությունը։ Մեր հավաքականի մարզիկները անզիջում պայքար են ուղղում ոչ միայն երկրի ներսում, նաև դրսում։ Մարոկոյի Կասաբլանկա քաղաքում կայացել էր սամբոյի վետերանների աշխարհի առաջնությունը, որտեղ ոստիկանության անձնակազմի ֆիզիկական և մարտական պատրաստակամության բաժանմունքի ավագ տեսուչ ոստիկանության փոխգնդապետ Ազատ Անդրյանը զբաղեցրել է մրցանակային 3-րդ հորիզոնականը։ Մեր մարզիկները բազմիցս կարողացել են պատվով ներկայացնել ոստիկանության համակարգը։ Այս անգամ հոկտեմբերի 17-ից 19-ը տեղի ունեցավ սամբո ամշամարտի ոստիկանության առաջնություն Հայաստանի Հանրապետության Դինամո մարզական հասարակական կազմակերպությունում։ Մեր հավաքականը կարողացավ պատվով մասնակցել եւ թիմային հաշվարկում զբաղեցրեց 2-րդ հորիզոնականը։ Անհատական պայքարում ոստիկանության ծառայողներ Վագիֆ Մինասյանը, Արմեն Ադամյանն ու Կարեն Իսախանյանը զբաղեցրին առաջին, Արմեն Մնացականյանը երկրորդ, իսկ Գևոր Կապրեսյանը երրորդ հորիզոնականները։ 2017 թվականի մասնակցել եմ, հաջողությունը եղել է, դարել եմ չեմպիոն։ Այս 18 թվականին նորից դարա չեմպիոն, նույն քաշում, հույսով եմ մյուս տարի կմասնակցեմ եւ նույն հաջողություններով կվերադառնամ մեր
Արցախ մեր հայրենիք։ Այժմ ձեզ ենք ներկայացնում Հանրապետության տարածքի օպերատիվ իրավիճակի վերաբերյալ համառոտ տեղեկությունները։ Ըստ Արցախի Հանրապետության ոստիկանության օպերատիվ ամփոփագրերի, սույն թվականի հոկտեմբերի 18-ից մինչև հոկտեմբերի 25-ը ընկած ժամանակահատվածում մարմնական վնասվածքի առաջացմամբ Հանրապետության տարածքում արձանագրվել է 3 ճանապարհատրանսպորտային պատահար, ինչի հետևանքով 4 քաղաքացի ստացել են մարմնական վնասվածքներ։ Նույն ժամանակահատվածում Հանրապետության տարածքում արձանագրվել է մարմնական վնասվածք հասցնելու 9, պաշտոնեական լիազորությունները չարաշահելու, գողության, թմրանյութերի ապօրինի շրջանառության, գույքը դիտավորությամբ ոչնչացնելու կամ վնասելու, սուտ մատնության, հրապարակային սակարկությունների անցկացման կարգը չարամտորեն խախտելու, փաստաթղթեր, դրոշմներ, կնիքներ, ձևաթղթեր, տրանսպորտային միջոցների հաշվառման համարանիշներ կեղծելու, իրացնելու կամ օգտագործելու մեկական հանցագործության դեպք։ Իրականացված օպերատիվ հետախուզական և քնչական աշխատանքների արդյունքում բոլոր դեպքերով հանցագործություններ կատարած անձինք հայտնաբերվել են։ Նշված ժամանակահատվածում ոստիկանության տարածքային ստորաբաժանումների հերթապահ մասերում արձանագրվել է 131 ահազանգ, որոնցից 115-ը բուժհաստատություններից ստացված կենցաղում ազգուշությամբ առաջացած վնասվածքների, 11-ը միայն նյութական վնասի հետևանքով ճանապարհատրանսպորտային պատահարի, իսկ մնացածը այլ բնույթի դեպքերի։ Բոլոր ահազանգերով անմիջապես դեպքի վայրեր են մեկնել ոստիկանության տարածքային ստորաբաժանումների օպերատիվ խմբերը և օրենքով սահմանված կարգով ընթացքավորել դրանք։ Ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներ կատարել համար նշված ժամանակահատվածում վարչական պատասխանատվության են ենթարկվել տրանսպորտային միջոցների 508 վարորդներ, որոնցից 398-ը սահմանված արագություն է գերազանցելու, 17-ը անստապ վիճակում, 16-ը առանց վարորդական իրավունքի, իսկ մնացած այլ կարգի խախտումներ կատարելու համար։ Մեր այսօրվա հաղորդումը մոտեցավ իրավարտին, եթերում նորից կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց։